Ձեր անձնազգանունը ինչպես է։ Կուծանյան Արմինե, Վաղաշապատի համար 1 միջնակարգ հիմնական դպրոցում աշխատում եմ որպես մաթեմատիկայի ուսուցչուհի։ Մենք ամբողջ անձնակազմով այսօր եկել ենք, փորձում ենք նախարարին տեսնել, որովհետև մեր տնօրենին անհիմն մեղադրանք է առաջադրվել, ազատվել է նա աշխատանքից եւ պատճառաբանվել է որպես հիմք ընդունել այն փաստը, որ մեր տնօրենը քաղաքական զսպվածություն չի ցուցաբերել։ Նախ կուզենայինք հասկանալ ինչ է նշանակում քաղաքական զսպվածություն, ասած է, եթե դպրոցում բացարձակ կրթական ոլորտի քննարկումներից բացի ուրիշ որևէ խոսակցություն տեղի չի ունենում, առավել ևս մեր տնօրենի մասնակցությամբ, չգիտեմ, ես դպրոցում աշխատում եմ արդեն 3 տարի, ուրիշ դպրոցներում եմ աշխատել, անկեղծ ասեմ, նման սրտացավություն, նման անաչառություն, ոչ մեկի կողմը չբռնել, մյուսին չթողնել, բան չանել, ես նման բաների ականատես չեմ եղել այս դպրոցում ամեն դեպքում, չգիտեմ, սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Տնօրենը հարցազրույցներից մեկում ասել էր, որ այդպիսի մեղադրանքներ են ազատում, անձնական խնդիրներից ելնելով, լսել եք։ Անկեղծ որ ասեմ, երեկ մենք սեմինարի էինք մասնակցում ու դրանից հետո տնօրենը ներկայացրեց, այն որ բոլորս ապշած, ասենք ամիսներ շարունակ ոնց երևում է այս պրոբլեմը եղել է, հասունացել է բան, բայց դպրոցում որևէ մեկս դրա մասին տեղեկություն չենք ունեցել։ Մենք չենք իմացել ինչ է կատարվում, ում են ուզում նշանակել փոխտնօրեն, ում չեն ուզում նշանակել։ Մենք զբաղվել ենք մեր գործով, այսինքն այդ մարդն այնքան նվիրյալ է, որ անգամ նմանատիպ խոսակցությունների որևէ մեկս ականջալուր չենք եղել։ Ոչ, չգիտեմ, ես չեմ կարծում, որ նմանատիպ բան, բայց չէ, որ մենք հիմա ապրում ենք ազատ, անկախ Հայաստանում, որտեղ ամեն ոք ինքն է որոշում, ինչ ընտրություն կատարել, երբ կատարել եւ դա ինչպես անել։ Բայց փաստացի կոնկրետ անձի պաշտոնի չնշանակելու պատճառով ձեր տնօրենին Փաստորեն այդպես է ստացվում։ Ինչ եք կարծում, քիչն են մարդիկ, որ կհանդիպեն ձեր հետ։ Չգիտեմ ճիշտն ասած, եկել ենք լիահույս, այո, մենք ներկայացրել ենք, որ կուզենայինք տեսնել նախարարին, կուզենայինք լսել, թե ինչ ասել է քաղաքական զսպվածություն, եթե կոնկրետ դպրոցում նմանատիպ որևէ բան տեղի չի ունենում։ Ձեր դիմումի մեջ բովանդակային ինչ է գրված։ Բովանդակային ներկայացնեմ։ Ուրեմն հաշվի առնելով ձեր արդարամտությունը, դիմում ենք նախ համ ԿԳՄՍ նախարար Տիկին Ժաննա Անդրեասյանին եւ պարոն վարչապետին, հաշվի առնելով ձեր արդարամտությունը, օրենքով առաջնորդվելու հաստատակամությունը, խնդրում ենք ականջալուր լինել մեր ձայնին։ Հոկտեմբերի 20-ին անսպասելի կերպով տնօրեն Լիլիթ Պետրոսյանը հայտնեց, որ հոկտեմբերի 17-ին ստացել է գրություն, որտեղ նրան մեղադրում են պաշտոնավարման ընթացքում քաղաքական զսպվածություն չցուցաբերելու մեջ, որի արդյունքում էլ ազատվում է տնօրենի պաշտոնից։ Եվ մենք եկել ենք այստեղ նախ դիմումները հանձնելու եւ հավաստիացնելու, որ նման բան մեր դպրոցում տեղի չի ունենում եւ մեղադրանքը, ինչպես մենք բոլորս կարծում ենք, անհիմն է։ Բոլոր ուսուցիչներն այստեղ են։ Այո։ Քանի ուսուցիչներ։ Ստորագրություններով Չէ, մի քանի բացակա ուսուցիչներ ունենք, նախ որովհետև արձակուրդ է, մարդիկ իրենց հաշվին արձակուրդ ունեն ձևակերպված, որոշները առողջական խնդիրներ ունեն, չեն ներկայացել, այստեղ 38 հոգի ենք կանգնած։ Շնորհակալություն։